2017 թվականին Հայաստանի Հանրապետություն երրորդ երկրներից ներմուծվել է 37,710 ավտոմեքենա, 18 թվականին 65,110 ավտոմեքենա։ Այսինքն համարը կրկնակի աճ ենք ունեցել, եւ խնդիրը միայն այս աճի մեջ չէ, մենք գիտենք, որ 20 թվականի հունվարի 1-ից մեքենաների մաքսազերծումը լինելու է ոչ թե հայտարարագրված արժեք եւ 10% մաքսատուրք, այլ շարժիչի հզորությամբ, այսինքն ես վերցնում եմ հիմա տեսեք, ուրեմն 7 տարի եւ ավել արժողության մեքենաները, տարիք ունեցողները, որոնք հիմնականում, այսպես ասեմ, Opel-ներն են եւ այլն, մի սանտիմետր խորհրդի համար 1.6 եվրո։ Սա հանգեցնելու է նրան, հաշվարկները ինձ մոտ կա, որ առնվազն 4.5 անգամ կամ 4 անգամ, լավ, 4-4.5 անգամ նվազագույնը ավելանալու են այդ մեքենաների արժեքները։ Պատահական չի, որ հիմա այս մեծ թվերի մեջ Հայաստանում այսքան պահանջարկ չկա, ուրեմն դեպի Ղազախստան եւ Ռուսաստան գնացող մեքենաներն են, որտեղ ներ են գրվում Հայաստան, այստեղ մաքսազերծվում են եւ նոր գնում են։ Բնականաբար երրորդ երկրներից ներկրվող մեքենաների մասով մենք շահում ենք մաքսատուրքերի մասով, որտեղ սա այսպես կոչված ընդհանուր կացայի ուրեմն մասով չի գնում, գնում է երրորդ երկրներից այստեղ, եւ մենք ինչ որ առումով այստեղ միգուցե շահում ենք, բայց ի՞նչ է կարծում։ Ես սա ասում եմ երևի շատ շատերի կարծիքն է, որտեղ խոսել եմ նաեւ համապատասխան ավտոներկրողների բազմաթիվ մարդկանց հետ, ճիշտ չի լինի, որ մենք առաջիկա 5 տարիների համար ընդունենք, դիմենք Եվրասիական տնտեսական հանձնաժողովին, որպեսզի մաքսատուրքերը առայժմ չվարձրանան, որովհետև կարող եք մեզ հստակ ասել մի քանի դեպքեր, երբ որ մենք համաձայնվել ենք, ասենք, Բելարուսի կամ այլ երկրների, Եվրասիական, Ռուսաստանի կամ Ղազախստանի կամ Ղրղստանի այն հարցադրումներին, որ այդ մաքսատուրքերը պետք է մնան նույնը կամ չգիտեմ իջեցնեն կամ հանվեն, եւ այդ պարագայում մենք իշխան մեր պետության եւ մեր տնտեսության ինչ որ բան չենք հրամցրել, որ բարիցետը մենք պահպանենք։ Դե տես դեպքեր չունենք, որովհետեւ ես ինչքան գիտեմ, անցյալ անգամ էլ ես ասացի, երկու անուն ապրանքների գծով ենք մենք ընդամենը դիմել որիչեսնե, որոնցից մեկը եղել է բարձրավոր էլեկտրահաղորդման գծերի մասով Իրան Հայաստան, որը շատ-շատ կարևոր է մեզ համար, եւ մենք սպասում ենք, որ դա պետք է շահագործվի, որպեսզի գազի ներկրման ծավալը ավելանա դեպի Հայաստան եւ էլեկտրաէներգիա տանք մենք Իրանին, եւ եւս մեկը։ Հիմա մենք քանի դեպք ենք ունեցել, որ հայկական կողմը, ես խոսում եմ այն անձնավորության հետ, որը նաև Էկոնոմիկայի նախարարության երկարամյա վարչության պետ է եղել, ինքն է հիմա տնտեսական հանձնաժողովում եվրասիական ներկայացնում այդ հարցերը, զարմացած ասում է, «Էս ինչ պասիվություն է, որ մեր Հայաստանի Հանրապետության կողմից հարցադրումներ չենք անում»։ Մենք բոլորս լավ ենք ճանաչում, մասն եմ ես ասում, եւ սա անհասկանալի է։ Ես կուզենայի, որ սա պարզաբանում լիներ, որ եթե մեզ մոտ սպասում են մաքսատուրքերի աճ, ընդ որում ուրեմն շատ-շատ բարձրացողը դա ավտոմեքենաներն է, ես ասեցի, ընտանի թռչունների միս 17 թվականին 14%, 18-ին 18%, 19-ին 22%, 20 թվականից 25%, 21 թվականին 50%, հետագայում 80%, որը կլնի միասնական Եվրասիական միության մաքսատուրքը, 80% ընտանի թռչունների միս կատ եւ սերուշ 4 կատ, ասենք, չգիտեմ, 11-13, հետո 15% է ծորենը, բոլոր դեպքերում 0 է եղել, 2%, հետո 5%-ի վրա է կանգնում Եվրասիական, այս արևածաղկի ձեթը եւ այլ եւ այլ, այսինքն չեք գտնում, պարոն նախարար, որ մենք պետք է շուտ այս միջոցները ձեռնարկենք, այս հարցերը քննարկենք միասնական, եւ արդեն հիմիկվանից պատրաստվենք այն մարդիկ պատասխանատուները, ովքեր Եվրասիական տնտեսական հանձնաժողովի կոլեգիայում այս հարցերը բարձրացնում են, ժամանակին բարձրացնեն, հրապարակային մենք աշխատանք կատարենք, եւ նորից եմ ասում, մենք անընդհատ իմ ունեցած տեղեկատվությամբ համաձայնվել ենք շատ հարցերի իշխան մյուս երկրների։ Մենք պետք է իշխան մեր պետության, սա մեկ հարց, չեմ ուզում շատ երկարացնեմ։ Երկրորդ հարցս կոնկրետ վերաբերում է պետական գնումներին։ Եթե մենք Եվրասիական տնտեսական միություն ենք, պարզ եմ ասում, ուրեմն մեր տնտեսվարողները պետքա կարողանան այլ տեղերում պետական գնումներին մասնակցել։ Այսօրվա դրությամբ հարցը չի լուծվում, որովհետև ասում են, որ ID քարտերը չի անցնում, եւ մենք չենք կարող հիմա դնել ամբողջ ժողովրդի ID քարտերը, փոխենք թե ինչա մարդի գնամ մասնակցեն։ Ես քտրեի երկրորդ հարցին էլ, երբ ենք մենք կարողանալու հստակ, հատկապես Ռուսաստանի Դաշնությունում կամ Ղազախստանում պետական գնումներին կարողանանք մասնակցենք, եւ երրորդ հարցը, այստեղ
դա ավելի այսպես բան հարց է, որ երբ որ մենք ասում ենք տնտեսական միություն, ընդհանուր շուկա ասելով մենակ այդ ազատ տեղաշարժերի նկատի չունենք, եթե մենք գազ ենք ստանում Ռուսաստանից, կամ չգիտեմ մենք էներգակիրներ ենք ստանում, հասկանալի է, մաքսային սահման չկա, բայց պետք է ընդհանուր շուկային հարիր գնագոյացում լինի նաև։ Այս հարցերը, իհարկե, սա նաև էներգետիկայի նախարարի կամ այժմ հիմար փոխում է առաջ տեղակալի նաև պոզիցիայի խնդիրը, մենք միասնական շուկա, որտեղ էներգակիրները պարիցետային առնելու գումարած տրանզիտը, երբ ենք ունենալու։ Նու երևի այսքանը ես պատասխանները կաշխատեմ, որպեսզի ակնկալում եմ, որ դուք այսպես մի քիչ ավելի հակիրճ տաք, որպեսզի մեր գործընկերներն էլ հասցնեն ժամանակի մեջ տեղավորվեն։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Մելքումյան։ Տեսեք, առաջինի հետ կապված կա մի նուրբ սահման, որ մենք պիտի հիշենք։ Մենք բոլոր այն դեպքերում, երբ որ դուք նշում եք ծորեն ավտոմեքենաներ, խոսում ենք այն անցումային ժամանակահատվածի մասին, որը որպես արտոնություն Հայաստանի Հանրապետության տրված է եղել կամ Հայաստանի Հանրապետությունը ստացած է եղել անդամակցության ճանապարհն անցնելու առնչությամբ։ Դա բավականաչափ երկար ժամանակ է տևել այդ բանակցությունն ինքը, և այն արտոնյալ անցումային ժամանակահատվածը, որ տրված է, արդեն արտոնյալ է։ Հիմա դուք ասում եք, որ ընդհանուր առմամբ մենք կարող ենք բանակցել այդ արտոնյալ ժամանակահատվածը ավելացնելու ուղղությամբ։ Ես ուզում եմ շեշտել, որ այդ բանակցությունն արդեն մի անգամ եղել է, և այն, ինչ որ մենք ստացել ենք որպես արտոնյալ ժամանակահատված, արդեն այդ փաստաթղթում ամրացված վերջնաժամկետներով է երևում։ Ներեցեք պարոն Խաչատրյան, տեսեք, այն, ինչ որ մենք բանակցել ենք, շատ բաներ ճիշտ չի բանակցվել, շատ բաներ ճիշտ չի հաշվարկվել ժամանակային տեսանկյունից, անհրաժեշտ է, որպեսզի մենք վերաիմաստավորենք, և եթե անհրաժեշտ է, ասում եմ, մյուս պետությունները դա անում են։ Այդ դեպքում մենք խնդրեի ամբողջական տեղեկատվություն, թե մյուս երկրները ԵԱՏՄ անդամ իշա իրենց ներքին շուկայի կարգավորումների ինչ են անում, և Հայաստանի Հանրապետությունը ինչ է անում։ Ես էլ ունեմ տեղեկատվություն, որ մենք ավելի ակտիվ իշա մեր ներքին շուկայի շահերը և մեր ժողովրդի, պետք է որոշ լրացուցիչ փոփոխություններ անենք։ Հոգրակը չենք ընկել, որ մի անգամ բանակցել ենք, տվել ենք 3-5 տարի, հիմա գնում ենք այդ ուղությամբ, և մեր մոտ պրոբլեմներ կառաջանա։ Մենք պետք է շատ հավակնոտ բանակցենք։ Ես կարծում եմ, ժամանակն է, որ հավակնոտ պետք է բանակցենք, մենք էլ որպես խորհրդարանականներ, երբ որ հանդիպում ենք այլ պետությունների ԵԱՏՄ անդամ խորհրդարանականների հետ, բայց ինչի ենք ասում, եկեք ձևաչափեր սահմանենք, որ այս հարցերը դնենք ընդդեմ, իրանք էլ իրանց կառավարությունները առաջ դնեն։ Այսինքն, այդպես չի վերջացել, որ մի անգամ բանակցել ենք ու կյանքը կանգի առել։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ, դուք արդեն ասեցիք, ինչ որ ես պետք է ասեի իմ պատասխանի երկրորդ մասում։ Ես այնուամենայնիվ չեմ ասում, որ այդտեղ ամեն ինչ ավարտվել է, ուղղակի մենք պիտի մեր հետագա գործողությունները ընտրողաբար որոշենք, ամենակարևորներով առաջնորդվենք։ Դրա համար նաև խնդրանքս ձեզ, իհարկե մենք պետք է օրակարգ ունենանք, և դուք ճիշտ եք ասում, գուցե ես չօգտագործեի նույն ձևակերպում, որ դուք եք ասում, ասում եք մի բան պետք է գերպանում ունենանք, որ մեկը երբ որ գալիս ասում մի բան փոխենք, մենք իր հանենք ասենք դե եկեք սա փոխենք։ Ինձ թվում է այնտեղ գործընկերային են ավելի հարաբերությունները, և երբ որ որևէ բան փոխելու անհրաժեշտություն է առաջանում, անկախ նրանից մենք գերպանում որևէ բան ունենք թե չէ, մենք լսում ենք իրենց, եթե տրամաբանական է համաձայնվում ենք, և եթե մենք ունենք բան ասելու, էլի գործընկերայինը, եթե մենք ասում հիմնավորում ենք, ապա իրենք են լսում և համաձայնվում։ Այնուամենայնիվ պետք է ասեմ, որ շատ չեն եղել այն դեպքերը, երբ որ մենք մի բան հիմնավոր տարենք և չենք կարողացել բացատրել։ Եկեք այդ դեպքում խնդրանքս հետևյալ կերպ եմ ուզում ձևակերպել, որ մենք միասին որոշենք, որ ապրանքատեսակներն են, որ մենք միասնաբար կարծում ենք, որ ամենաառաջնահերթ նշանակությունն են, որովհետև դա այնուամենայնիվ պետք է իմանանք, որ մի քանի ապրանքատեսակների կարա վերաբերվի, չի կարա վերաբերվի ամբողջ ցանկը վերաբանակցելուն, որովհետև դուք ինձ դիտավ եք պատկերացնում, թե դա ինչ է նշանակում, երբ որ մի ճանապարհ մի անգամ անցել ես և ամբողջ ծավալով ներկայանում ես վերաբանակցելու։ Մենք երբ որ այդ ցուցակը ունենանք, մենք էլ ունենք մեր նկատառումները, և այդ թվում, երբ որ ես խոսում եի ադամանդների և ոսկու մասին, ինքս ինձ համար և մեր գերատեսչության իմ գործընկերների համար հարց եմ ձևակերպել, հասկանալ առաջիկայում, այս 1-2 ամսվա ընթացքում չունենք շատ ժամանակ, մինչև 3%-ները 6 կդառնան, այդ 6-ը դառնալուց առաջ մենք ավելի լավ է գնանք խնդրենք, որ մի 2 տարով այդ 3-ի ժամկետը երկարաձգենք, թե համաձայնենք, որ 6 դառնա, որովհետև ես ասացի, որ 6 հետո 9 կամ 15 երբ որ դառնա, դա նաև հնարավորություն է պարունակում մեզ։ Այսինքն մենք այդտեղ պնդելու տեսանկյունից պետք է մի կողմից պետք է ծառու թեթև անենք, օգուտներն են դրա, թե վնասներն են շատ, ու նոր այդ
տեսակետը տանենք առաջ, օրակարգը եկեք միասին ձևավորենք։ Ես ուրեմն իհարկե համաձայն եմ, որ օրակարգը միասնական պետք է ձևավորենք, ուղղակի մեր հորդորը, որպես խորհրդարանական վերահսկողություն իրականացնող հանձնաժողով, այն է, որ այդ բալանսը հասկանալ, թե որը 2-ը, 3-ը, 4-ը, թե 6-ը ապրանքատեսակների, մենք ինտենսիվ աշխատենք և չուշանանք գնացքից։ Եթե մենք գնացքից ուշանում ենք, այլևս գնաց նստելու հնարավորություն չենք ունենալու, մենք պետք է կարողանանք գնացքից չուշանանք և իհարկե որպես տնտեսագետներ նաև դու գիտեք, որ մենք և մասնագետներ հետևյալն է, ամեն ինչ պետք է բխի մեր ժողովրդի և տնտեսության շահերից, այսինքն մի կողմից պետք է մեր շուկան այն տեղաշարժերը, որ ապագայում մենք սպասում ենք, պետք է պաշտպանենք մեր արտադրողների շահերը և արտահանողների մի դրույթ, և երկրորդը զանգվածային այն ապրանքները, որոնք ժողովրդի համար կենսական նշանակություն ունեն և սոցիալական, այսինքն այս երկուսը մենք պետք է բալանսավորենք շահերի այս ընդհանրական տիրույթում բերենք, բոլորս էլ գիտենք, որ պետք է բխի այս երկու կոնցեպցիա, այս մի կողմից արտադրություն զարգացնել, արդյունաբերություն զարգացնել, երկրորդ կողմից նաև չանտեսել ժողովրդի շահերը։ Եվ երբ որ մենք մեքենաների մասին ասում ենք, ամենազանգվածայինն է, հասկանալի է, որ մեքենան ես կարող եմ համարեմ, որ առաջին անհրաժեշտության ապրանք չի, բայց նաև դա բխում է շատ զանգվածային շահերից մեր, այնպես որ եթե հնարավորություն կա, պետք է անենք։ Ինչ վերաբերվում է նրան, որ ինչի՞ չէ, ես ասում եմ, էլի, ինֆորմացիան հստակ է, եվրասիական տնտեսական հանձնաժողովում մենք պետք է վարենք ավելի ակտիվ բանակցային քաղաքականություն։ Այդ որ ես չասեցի, որ գրպանում մի բան կա, տենց այդքան պարզ չի իմ բանը, բայց անընդհատ համաձայնվել, բա ո՞նց են նրանք ընդունում իրանց տարբեր հարցեր լուծում, մեր համաձայնությամբ, չէ՞, պարզ եմ ասում, ընդունվում է մեր համաձայնությամբ, դրա համար մի հատ էլ պետք է հետ գնանք, տեսնենք այդ բանակցային գործընթացում ինչ տրամաբանություն է գործել։